Եթե այս շաբաթ լինեին խորհրդարանական ընտրություններ, կմասնակցեք այդ ընտրություններին։ Դե նախ խորհրդարանական ընտրությունները նախապատրաստելու համար պետք է համապատասխան ուժեր ունենան, որ հասկանաս թե ովքեր են, դաշինքներ կան եւ այլն, որ քաղաքական ասենք թիմերն են մասնակցում։ Պետք է ինչ-որ թե չէ այդպես պատահական ինձ թվում է ընտրությունները լուրջ գործընթաց էլի, եթե մի անգամի չի կարելի մի շաբաթվա ընթացքում կողմնորոշվել, այդպես ասել ու նայենք այսօրվա ներքաղաքական դաշտի խաղացողներին, հա, դերակատարներին, որ ուժերին կբացառեք եւ որ ուժերին կնախընտրեք։ Ես ճիշտ ասած այսօր նախընտրում եմ, այսինքն նոր չէ, շուտվանից նախընտրում եմ այն ուժերին, որոնք որ ասենք Ռուսաստանից կամ չգիտեմ այս տարածաշրջանային խաղացողներից գնալով ավելի հերոանում են ու մոտենում են եվրոպական, ասենք ոնց որ ասած քաղաքակրթությանը։ Ու այդ ուժը, ասենք, հիմա եվրոպական կուսակցություն կա Տիգրան Խզմալյան, բայց թե ես իրա, ասենք, թիմը հնարավորություններ ես չեմ կարող գնահատեմ, որովհետև ինքը մեկ-մեկ լսում եմ հեռուստատեսությամբ խոսումը, բայց թե չգիտես իրա հնարավորությունները, իրա թիմի հնարավորությունները եւ այլն։ Օրինակ ես նախորդ իշխանություններին, սկսած Լևոն Տեր-Պետրոսյան, այդ Քոչարյանը, ինչա, ես դրանց ընդհանրապես ատում եմ, որովհետև այն ինչ որ տեղ ունեցավ այս 30 տարիներին այս երկրի հետ, հիմնական մեղավորները դրանք էին ու դրանց թիմերը, այսպես ասած, չակերտավոր։ Իսկ այս իշխանությունները ձեր կարծիքով մեղավորություններ ունեն։ Ներկա իշխանություններ ունեն մեղավորություններ, չի կարելի բացառել, բայց թե իրանց հիմնական դերակատարում իրանք չհասկացան, չկարողացան անել այն, ինչ որ պետք անել։ Ես բանին ասեմ ձեզ, քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը որպես այդպեսին առանձին որպես բան չեմ ընտրի։ Ես կուզենայի լիներ կոալիցիա մի քանի, ասենք, կուսակցությունների, դաշինքների միջոցով։ Այ այդ բանում ես արդեն դրամար եմ ասում, կկողմնորոշեմ ու ընտրեմ, բայց զուտ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը որպեսի բան չլի, իմ կողմից շատ հարցերում սպառել է իրան։ Միշտ եմ մասնակցել եմ։ Իսկ որ ուժին կնախընտրեք ձեն, այդ իսկ որը կբացառեք։ Բագրատ Սրբազան կնախընտրեմ։ Իսկ որ ուժերին կբացառեք ընդհանրապես։ Մնացած բոլորին էլ։ Չկա այնպես մարդ, որ ինչ-որ պետք լինի, բան երաշխավորել կամ ասել։ Իսկ այսօրվա ընդդիմություն եւ իշխանություն իրենք իրենց խնդիրները կարողան կատարեն։ Ոչ։ Ոչ։ Այս երկուսի մեջ ում կընտրեք, ում չեք ընտրի։ Ոչ մեկին։ Ես պատրաստվում եմ, որ պետք է 7000 կադրեր գան, որոնք որ ոչ մի կախվածություն չունեն ոչ մի բանից։ Ես քաղաքացի չեմ, որ մասնակցի։ Ես Արցախի հանրապետությունից եմ։ Իսկ եթե ընտրելու հնարավորություն ունենայիք, ում կընտրեք այս ներկա քաղաքական ուժերից։ Եվ ուժեր, որոնց կբացառեք ընդհանրապես ընտրությունը եւ չեք ուզենա տեսնել։ Ինչ կարա ասեմ։ Դերևս ժամանակ կա, երբ որ քաղաքացիության հարցը կլուծենք, այն վաղը կմտածենք այդ մասին։ Եթե այս շաբաթ լինեին խորհրդարանական ընտրություններ, դուք այդ ընտրություններին կմասնակցեք։ Իհարկե։ Իսկ որ ուժեր կան, ուժեր, որ կբացառեք իրենց ընտրելը եւ ուժեր, որ կտրեք։ Չենք քննարկում, ԿՊ-ն բացառում եմ ու մեկ էլ այդ նախքին ասացվներին, վերջ։ Իսկ կան դաշտում ուժեր, որ տեսնում եք կարող են, հա։ Իհարկե, այնքան երիտասարդներ կան, այդ ազգը հնարավոր է ուրիշ երկրներ ներկայացնի, ուրիշ երկրներ ղեկավարի, իսկ Հայաստանը, չէ՞։ Այդ նույն մեր ազգի ներկայացիչները իհարկե կան, իհարկե։ Կարծիքով ընտրությունները ընդհանրապես Հայաստանում արդարացնում են։ Չեմ կարող ասել, տեղեկացված չեմ, շատ հույսով եմ, որ գոնե կլինեն, հույսով եմ, ավելի ճիշտ այն ցանկությունն է, իսկ համոզմունք չունեմ։ Դուք ասացիք կբացառեն ԿՊ-ին, ինչու։ Որովհետև շատ դժգոհ եմ իրենց չարած ամեն ինչից, ոչինչ չեն արել։ Ես համենայն դեպս որպես թոշակառու ոչինչ չեմ տեսել։ Ես ինձ ստիպել եմ գնացել եմ այլ երկրում, բուժվել եմ, որովհետև իմ թոշակը ոչ թե լացում եմ, ես հնարավորություն ունեի, բայց իմ աշխատանքի դիմաց այնքան որ ես աշխատեցի, ես այդտեղ չգնահատվեցի։ Արդեն պարտյումը բդին դրեի։ Ում կտրեք։ Թազա էկո ուժ։
Իսկ ձեր կարծիքով ընտրությունները ընդհանրապես Հայաստանում արդարացնում է։ Այդպես բան չկա, ընտրությունը ոչ նորմալ ընտրություն ալ են, ոչ էլ արդարացնումա, ով խոստում է տալի նստումա, դրանից հետո էլ խոստում չի կատարեմ։ Մորանում են ամեն ինչի մասին, ժողովուրդը միշտ տանջվում է։ Հա, կմասնակցեի։ Որ ուժեր կընտրեք եւ որ ուժերը կան ձեզ համար, որ կբացառեք ընդհանրապես ընտրությունը։ Եվրոպամետ ուժերին։ Օրինակ Տիգրան Խզմալյանին, Կարեն Սարգսյանին, ես կուզենայի, որ լինեին իրանք մեր խորհրդարանում, ու շատ-շատերին, Գուրգեն Սիմոնյանին, շատ ինքը խիզախ բանիմաց մարդ է եւ շատ լավ հասկանում է իր ադրությունը, էլի, ու ինչ պետք է արվի, տեսնում եմ իր մեջ հեռանկար։ Իսկ ներկայիս ուժերից, օրինակ քաղաքական ընդդիմադիր եւ իշխանական ուժերից ինչ-որ ուժերի կընտրեիք։ Ընդդիմադիր ուժերին միանշանակ ոչ, իսկ պարլամենտական ուժերին էլի դրանց մեջ արդեն ես չեմ տեսնում, իրանք իրանց սպառել են, հեռանկար չունեն, ապագա։ Իրանց սպառել ասելով իշխանության նկատի ունեք, որ այսօր իշխանությունը։ Փաշինյանին, այո, այո, եւ առաջի հերթին իրեն, որովհետեւ արդեն ոնց որ ինքը ոչ թե այն ինչ իրան ներկայացնում էր 18 թվականին, այլ ոնց որ ինքը էլի քոչարանական, այլ ինչ ասեմ, առաջվա ուժերից է։